Գիժ է, հոգի շիզոֆրենիկ արեց Նիկոլը։ Գնացել է իր անվան վարչապետի ինչ որ գավաթ հա, չէ, ամեն սպորտից, յանի տենց սպորտի էտալոնն է, էլի, էսի օրը սս կապիկ են բանը, չգիտեմ, օրը սս կապիկ երևի չկա։ Բարդ եմ պատկերացնում մի խոսքով։ Լավ, գնացել է, որոշել է, որ հիմա էլ հեծանվա վազքից պրծանք, սպորտային կառուցվածքի բան անեմ։ Ոնց որ ես ասեմ, բոդիբիլդինգի չեմպիոնատ անեմ։ Ասենք իշխանափոխություն լինի, ես էլ դիրքերս լավ լինի, անեմ Վազգեն Սաղաթելյանի անվան բոդիբիլդինգի չեմպիոնատ։ Ու ես էլ այսպես մի ձև կան, ակնհայտ է, չէ՞ որ կապ չունեմ։ Հիմա Նիկոլ, եթե գնայ ադեկվատ մարդը ոնց անում, ես հասկանում եմ, որ ես բոդիբիլդինգից բեսամ հեռու եմ, բայց դու ոնց չես հասկանում, որ դու լուբոյ սպորտից, լուբոյ ինչ որ բանից, ցիվիլ բանից, լուբոյ ինչ որ գրագիտության հետ կապված, դու կիլոմետրերով հեռու ես, դու փնթի դեգեներատ ես։ Ու ըստ այդմ դու պիտի անես օրինակ դեգեներատության մրցույթ։ Օրինակ հավաքեն ինչ որ դեգեներատների, մեկը հելի մի հիմարություն ասի, դու ասես ապրես քեզ 100,000 դրամ։ Ինքը սենց վեկալի մցնի քիթը, որտեվ անասուն է, ասենք։ Զարոց ասես մցնի քիթը, մեկը մցնի ականջ, ասես դեբիլներով հավաքվեք, ասես իրար տես ծապ տաք այսենց։